Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Խաչատրյանի տարբերություն այստեղ տիրող բավական բարի մթնոլորտին, ազգային ժողովի ներսում մթնոլորտն այդքան էլ բարի չէր, և թերևս շիկացնողներից մեկն էլ մթնոլորտը Վահագն Ալեքսանյանն էր, ով այսօր կրկին անգամ խոսել է շարժման ֆինանսավորումների մասին, շարժման, չգիտեմ, գործակալական այս ամեն ինչի մասին։ Հատկանշական է, որ ԱԱՑ-ն բլրովին հակառակ պնդումներ արել, նշել էին, որ չունեն նման տեղեկություններ, հիմա ստացվում է ԿՊՆ չի վստահում ԱԱՑ-ին և դատախազությանը։ Իրանք ԿՊՆ իրեությամբ բոլշևիկ է։ Եթե գնանք սովետական պատմության ամենածանր տարիներին, 37-ականը նշում եք, Ստալինուն ձերբակալում էր, վրան մի որևէ գործակալի պտակ էր խփում, որովհետև այլ հիմնավորում չուներ։ Քաղաքական օպոնենտների վրա այդ պիտակը խփում էր, ամերիկայի լրտես, գերմանական լրտես, ֆրանսիական լրտես, հիմա սանկել նույնն են։ Բոլորին նկատմամբ պիտակ են խփում, որ սա լրտես է։ Բայց այդ հարցը ես ինքս դատախազության հարցատեսխանի ժամանակ տվել եմ գլխավոր դատախազ, ասել եմ, որ այսքան ժամանակ ուսում են, որ օտարերկրյա գործակալների հրահրմամբ Հայաստանում զինված հեղաշրջումների փորձ է արվել, դուք ունեք նման հասցեր, ինքը ասեց, որ չէ, քրեական գործ չկա, նույնիսկ դրվով հարուցված քրեական գործ չկա, նույնը ասել է քնչական կոմիտեի նախագահի տեղակալ, պետական անվտանգության ծառայությունները որևէ կերպ չեն արձագանքում, ես անունն եմ ասած, լավ, ես երկրում կա անվտանգության ծառայություն, եթե կա, ինչ են անում, եթե սրանց ասելով օտարերկրյա գործակալները վխտում են, այսինքն նման բան չկա, դա իրենց հորինածն է, որպեսզի ցույց տան, որ ժողովուրդը սիրում է ԿՊ-ին, այդ օտարերկրյա գործակալներն փոխում ինչ-որ մի բան անել։ Հիմա ինչ հրաբերում է Վահագն Ալեքսանյանի այդ հայտարարությանը, որ ինչ-որ Իգոր Կարաչենկոն անով մեկը սենց մի բան արել, և ես այսօր իմ հայտարարության ժամանակ շատ մանրամասն ընդան եմ անդրադարձա, Իգոր Կարաչենկոն, ում վրա այդտենց իր աուժար հողում է անում ԿՊ-ն, ադրբեջանական լոբիստն է Ռուսաստանում, ներողություն, ադրբեջանի լոբիստն է Ռուսաստանում, եթե իր ակայքը նայեք, ունակ ռազմավարական հետազոտությունների Կասպյան ինստիտուտ, Հեյդար Ալիևի նկարնա, Իլհամ Ալիևի նկարնա, ռուս-ադրբեջանական բարեկամություն, հիմա Բաքվում ներդրում անելու ժամանակն է, Ղարաբաղում ներդրում անելու ժամանակն է, ինքը թշնամի է, որովհետև ինքը ամբողջովին ռուսական Ռուսաստանում Ադրբեջանի շահերն է առաջ մղում, բայց այդ նույն Կարաչենկը Բաքինսկի ռաբոչ թերթի հունիսի 6-ի համարում, եթե չեմ սխալվում, մի հատ մեծ հոդված են գրել, և թրքի նման հարձակվել է Սփազանի վրա, դա այդ մեկտեղ իր ֆեյսբուքյան էջում գրառում է անում, ասում է, տեսեք, ասում են, որ Նիկոլ Փաշինյանը թուրքական պաղպաղակ է բաժանել երեխաներին, չէ, հայկական եղել, թե չէ, ասում է, Նիկոլ Վովայևիչի վրա սեղ սաբակ վեր շուտ, այսինքն բոլորը Նիկոլ Վովայևիչին մեղադրում են, այսինքն այդ ադրբեջանական գործակալ, ադրբեջանի, չեմ ուզում կոպիտ ասեմ, լավ, Ալիևի Բաքի կապած շունը իրանց դարել է բարեկամ ընկեր, որովհետև քննադատում է այս շարժումը և պաշտպանում է Նիկոլ Փաշինյանին, այ իրանց հույս այդենց մարդիկ են։ Հողում են անում ադրբեջանամետ լոբիստի։ Մտեք իրա կայքը, Կովկասյան հետազոտությունների Կովկասյան կենտրոն, Իգոր Կարաչենկը, մտեք իրա ֆեյսբուքյան էջը, հակա հայկականությունը թափում անդրեց, ադրբեջանի, Թուրքիայի գովքն, դարապես թյուրքախոս պետությունների լոբիստն է անտեղ, և իրա կայքում էլ կա, ես է կարող եմ ուղարկեմ այդ Բաքինսկի ռաբոչի թերթը, իրա ֆեյսբուքյանն է, այսքան իրանց հույսը մնացել այդպես թուրքական լոբիստը։ Իրենց այս քայլով քարոշցություն էր հերթական անգամ մարդը, ինքը պետք է վայրահաչեց շարժման վրա, սրանք էլ այդ վայրահաչումը օգտագործում են շահերի համընկնումը, իրանց և Ադրբեջանի շահերի կատարյալ համընկնումը։ Խաչատրյան այսօր ևս մեկ ահմկահարույց, եթե կարելի այսպես ասել, հայտարարություն արեց Էյման Պալյանը, ասաց, որ իր հեռախոսահամարը տարածվում է Տելեգրամյան ալիքներում, և իրեն զանգում են, ահաբեկում են, հայհոյում են երեխային, 7-ամյա անիծում են, և այլն, ասում է, հաղորդում եմ ներկայացնում իրավապահներին,
տպավորություն էր, որ ուզում է ասել, որ սա կազմակերպված բնույթ է կրում, ինչպես կմնա։ Լսեցի, թող իր ապա մարմինները ստուգեն, մեղա, եթե նման բան կա, թող մեղավորներին բացահայտ։ Բայց ես անկեղ չեմ կմանում, թե ով ու ինչու պետք է զանգեն Հեմապալյանինը, անկեղ չեմ ասում։ Բայց եթե նման հայտարություն է ներկացրել, թող իր ապա մարմինները գործառության, մեղավորին բացահայտեն, տեսնենք ով նման բան եղել է, թե չի եղել և ով է։ Թե հատուկ զանգահարել են, որ ինքը դա ձայնագրի և ասի, տեսեք ինձ զանգահարում։ Մտածում եք այդպես էլ կարող է լինել։ Որևէ բան չեմ բացառում, թող իրավապահ մարմինները ընթացքան։ Պան Խաչատրյան, եւ ուզում էի ամեն դեպքում հարցնել, 96 ժամը այսպես լրանում է, գնալ ժամերը հոսում են, ինչ է կարծում, այսպես երկու պարով ուրախ կկարողանանք հասնել իշխանապետ։ Ուզում եմ 96 ժամը, սրբազան 96 ժամի մասին, որ խոսել է, դա ի նկատի ուներ վաղվա արդյոք պատասխանը, եւ խորհրդանում է լինելու կառավարությունը, իրանց վրա ճնշում բանալ են, պարզ է, որ սա ի նկատի չուներ, որ երկեն պարեն, և որպիսի այդ մեր ամբողջ այդ բողոքի ակցիան լինի խաղաղ, և իշխանությունները սադրանքի չգնան և ուշ չկիրառեն, պետք է այստեղ լինի շատ թվով մարդ, շատ թվով մարդու դեմ իրանք կվախենան ուշ կիրառեն, համար մեր բոլորի ամբողջ Հայաստան ժողովրդի շահերից է բխում, բախումներ թույլ չտալու համար, սադրանքներ թույլ չտալու համար, որ այստեղ լինի մեզ թվով մարդ։ Կհաջողվի կարծում եք։ Աստված մեծ։ Շնորհակալ եմ։